Այսպես իրեն Շարիկովին փաստորեն եվրոպացիները պատրաստ են ուսին թփթփացնել, ծունկը մաժմժել, գլուխը շոյել, մի խոսքով ամեն ինչ փշի-փշի անել, ոտքերը լվանալ, ջուրը խմել։ Չէ, հակառակը, հակառակը, զզվելի էր այդ տեսարանը պատկերացնելը։ Համենայն դեպս իրենք պատրաստ են այսպես ամեն ինչ անել, որ իրենց գործիքը ծառայի հլու հնազանդ եւ ընտրություններին էլ իրենց աջակցությունը բերեն, ինչպես ասացիր, Մոլդովայի օրինակով, նաեւ Վենսի այցից հետո այսպես մանիպուլյատիվ կեղծ սոցիոլոգիական հարցումներ էլ հրապարակեցին, թե իբր ՔՊ-ն 20%-ից ավելին ունի, բայց ես խիստ կասկածներ ունեմ, որ այդ հարցումները իրենք իրականում անցկացրել էին ՔՊ-ի պատվալում կամ այդ շրջիկ կրկեսի ՔՊ-ի ընտանիքի շրջանակներում կամ էլ այդ շրջիկ կրկեսի ուրախ ավտոբուսում Նիկոլն էլ ոգևորվել է, հա, այդ հարցումներից, ասում է հունիսի 7-ին հեղափոխություն 3 է լինելու, մեր նշաձողը 65% է, այստեղ ես ուզում ասես, որ իշտայիտ քացախ։